Ենթադրենք դիցուկ վաղը գազը թանկացրեցին, հա, Հայաստանին վաճառվող ռուսական գազը թանկացրեցին, պայմանագիրը եւ սակագները գործում են դեռևս մինչեւ 27 թվականի ավարտը, սկիզբը, կներեք, սկիզբը, եւ հետեւաբար առաջիկա 6 ամիսներին, շնորհակալություն, եւ հետեւաբար առաջիկա 6 ամիսների ընթացքում մենք այդպես ցնցումային բան չենք ունենա, եւ ասեմ նաեւ եւս մեկ հանգամանք, որ անցած տարիների ընթացքում լրացուցիչ օգուտներ են ձևավորվել գազի համակարգում, եւ այդ բավական մեծ գումար է, որը որ իհարկե դրա որոշողը ես չեմ, դա քաղաքական որոշման արդյունք պետք է լինի, անհրաժեշտության դեպքում կարող է այդ լրացուցիչ օգուտները ուղղվել եւս որոշակի ժամանակահատված գազի սակագնի մեղմմանը, որպեսզի մեր կենցաղային սպառողները տես ծանր ինչ որ ռեժիմների կամ ծանր սոցիալական վիճակի մեջ չհայտնվեն, մինչև արդեն այդ ընթացքում ենթադրում եմ, եթե կունենանք, նորից եմ ասում, նման իրավիճակ, բնականաբար կփնտրենք գազի վաճառքի այլ շուկաներ եւ այլ ռեսուրսներ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։